Գավառի ակադեմիկոս Թամամ Շևյանյան պետական գյուղատնտեսական քոլեջում բացվեց Արցախյան 44-օրյա պատերազմում զոհված այն տղաների հուշանկյունը, ովքեր եղել էին այդ կրթօջախի ուսանողները։ Իդեմս նրանց գյուղատնտեսական քոլեջը հավերժացրեց պատերազմում զոհված բոլոր հայորդիների հիշատակը։ Նրանց շարքերում էին նաև մեր կրթօջախի սաներ, Արտյոմ Մկրտչյանը, շրջանավարտներ Մարատ Դադոյանը, Ավասի Խունոյանը եւ Վաչիկ Ղարիբյանը։ Սիրելի հարազատներ, հասկանում ենք, որ արնածորում են ձեր սրտերն ու հոգիները, անապ է ձեր ցավն ու վիշտը։ Խոնարհվում ենք նրանց առաջ եւ այսօր ի հիշատակ մեր հրաշալի տղաների ցանկանում ենք բացել նրանց նվիրված հուշատախտակ։ Ցանկանում ենք այս ձևով նույնպես վառ պահել նրանց հիշատակը։ Անմահացած տղաների հիշատակը վառ պահող հուշանկյունը բացվեց նրանց նկարների առջև ծաղիկներ խոնարելով, նրանց կարճատև կյանքի մասին տեղեկություններ ներկայացնելով։ Այնուհետև հիշատակի միջոցառումը շարունակվեց քոլեջի հանդիսությունների դահլիճում։ Հայրենասիրական երգերով գրական ստեղծագործությունների ընթերցմամբ քոլեջի ուսանողները ներկայացրին հայ զինվորի կերպարը, նրա սխրանքը, ոգու ամրությունը և նվիրվածությունը հայրենի հողին։ Հայոց բազմատարյան ու բազմահազար պատմության ներքով աճերից մեկը կրկին ամբողջովին կարմիրով ներկվեց, և այն որպես մի սևեջ ևս ներկվեց էջ, որ հնարավորության դեպքում յուրաքանչյուր հայ կճնճել այդ սուրբ, բայց միևնույն ժամանակ բազմիցս կերուված ազգի սպառնությունից։ Հասկս նորից կանգնեց գոյության պայքարի առջև, պայքար, որ մեզ կրկին միավոր է ծավալվել, քանզի մեր նպատակն էր ասնել խաղաղության։ Աշոտ, ինչու ես դու այդքան դաժան, որդիքս ջահել անկարմիր հագան, ներկել են ասես դաշտ անտար ու ձոր, անտեսներ դարձած շրջպան են բրդել, լսում են ձայներ նարդական երգի, խաբարն ամշել է, իր իսկ արածից սարսափած վրել, նա կարծես զգաց պարտությունը մեծ, երբ լույս է նրանց իր սիրո մտած։ 2020 թվականի աշունը տարբերվեց մեր կյանքի բոլոր աշուններից։ Աշնանը պետք է տերևների կարմրի, բայց հայոց հողը նրանից կարաջացավ։ Այս անգամ ոսկե աշնան ու սիրո աշնան անգուսիր դեռ չմնաց, որովհետև դու դարձավ սիրո վերջին աշուն, իսկ ոսկեգույնը դու բաժին ասավ այն տղերքին, ում անունները ոսկե դար կգրի պատմությունը, աշուն, այս տարի մենք էլ աշունացանք, ու գուցե կյանքում առաջին անգամ ազգացանք, թե ինչքան դժվար է լինել աշուն, մեր կանալույսերից ու նայել ման աչքերին։ Մեր կյանքի ամենացուրտ ու ամենասարը ձմեր, սիրո, կարոտի, կորստի ցավի, վախի ու սպասումի ձմեր։ 2020 թվական, դու որ քեզ հետ տարան մի ողջ ազգի լուսեսերով, որոնց դեռ երկար, շատ երկար, քանի դրոքում է մեր սիրտը, պիտի փնտրենք ապրողներին։ Մենք պետեսնի խոնարհվում ենք նման հերոսներ սնաց մայրերի առջև, քանզի նրանցից յուրաքանչյուրը հայ մոր հավաքական կերպար է։ Չի կարող պարտվել այն ազգն ու ժողովուրդը, որ ձեզ նման հերոս հայուհիներ ունի, ձեզպես հերոսատին ու հերոսակերպ մայրեր։ Բարև Հայաստան, ներիր առանց մեզ, գարնանդ համար կյանք չենք խնայել, գարունդ եկավ, թե գուս առանց մեզ։ Եթե ես զոհվեմ, հիշեցրեք մորս, որ ես պատերազմ էի գնացել, դրվում էի գիտակցելով, ում հետ ու ինչի համար, թող իր Աստծուց չխռովի ու չանիցի թշնամու մոր արգանդը, բացատրեք նրան, որ պատերազմը պատի կերից չէ տղաների հետ, որ իրար մի լավ ծեծեինք ու ողջ մնայինք։ Հորդորեք նրան, որ հանկարծ չարտասվի, ասել, իր որդին հերոսի նման կռիվ է տվել, ու թե համոզվի, ասել, որ հասրել են ընկնելու պահին նրա կոպերը համբույրել, թող համբույրս կոպերին պահեն և արդյունքներով չլվանա։ Չշնչացեք նրա ականջին, որ ես ցավում եմ իրեն նրա ներջնալու համար, և ներում խնդրեք ինձ փոխարեն, որ այսու հետ ոչ թե սիրեն, այլ ինքնային սարքներ նվիրելու։ Եվ իսեր Աստծո, եթե ես զոհվեմ, ինձ մոտ մի եկեք արգանքի համար, մեջնում գնացեք, մորս հետ խոսեք, իմ տարոտը թող ձեզանից առնի։ Ում թողեցիք ձեզանով ապրելու, ձեզանով երազելու ձեր ծնողների ու ձեր սիրուհիների լույսերը։ Այս գարունը ձեզ համար չեկա, տղերք, բայց դուք ուսի,
հավատի, մանքարունի ու պայքարի մի նոր գարուն վառեցիք մեր ողջերի սրտերում։ Տղայք, դուք բոլորը տանուն առանուն դարձակ մեր կյանքի մի մասին։ Ձեզ ճանաչեց մի ամբողջ ազգ, ազ, որ մի ամբողջ գոյության ընթացքում չի մոռանալու ձեր հերոսությունները։ Պատերազմը մեզ դարձրեց մի մեծ ընտանիք, առանց իրար ճանաչելու ու տեսնելու։ Զոհվածի համար լացեցիք, փրկվածի համար ուրախացանք, իսկ անհետ կորածների ու գերիների համար շարունակում ենք անդադար աղոթել ու Աստծուց խնդրել, որ նրանք բոլորը ողջ եւ առողջ վերադառնան տուն։ Ոչ որ անհայրենիք, անհավատները չեն կարող ախեսնել մեզ, մենք խաղաղ ենք մեր լեռների պես, դուք հողմերի պես խուժեցիք վայրավ, մենք ձեր դեմ ելայ մեր լեռների պես, դուք հողմերի պես ոռնացիք վայրավ, բայց մենք ավերժ ենք մեր լեռների պես, դուք հողմերի պես կկորչիք վայրավ։ Պարտիկ այս հերոս տղաներին, քանի նրանք իրենց ապրելու իրավունքը մեզ են թողել, եւ մենք ուղղակի պարտավոր ենք այն ապրել մաքուր, անբիտ, հպարտ եւ երջանիկ։ Մենք պետք է կյանքի գոչենք նրանց իրազանքներ ու նպատակները, գիտակցելով, որ մենք նրանց կյանք ենք պատ, ու իրենց չապրածը մեր ապրածից վեր է ու ավելի բարդ է։ Սահմանին կանգնած զինվորն ամեն անգամ իր հերոսությամբ, ազնազողությամբ նվիրել է մեզ ապրելու հնարավորություն։ Այսօր ժամանակն այդ հնարավորությունը ճիշտ եւ խելացի օգտագործել։ Նկարեցի լեռներ, հուր լեռներին, կակաչ, երկակատ ներդյուներ, աղբյուրների կարկաչ, հայրս նայեց երկար ու գլուխը կախեց, թրթի ծառը չկա, սա ի՞նչ հարաբաղ է։ Նկարեցի թարթար ու քարակեր ձորեր, շուրջը զմրուխ տանտար, արտույտներ ու նորեր, և տակս այս անգամ հոնքը դարձրեց ձավեր, կադիվանքը չկա, սա ի՞նչ Ղարաբաղ է։ Բայց օրը կարու է, Արցախի հզոր երակներում զարգելու է նորից հայոց արյունը, հայոց բանակի սիրտը կարող է մի պահ կանգ առնեց, բայց հետո ավելի ուժեղ զարկի կանչներ, հազաչեցոց վանքի ծնգերում։ Սրբատեղի է Արցախը դարձել, չէ որ մեր մորդկանց արյունն է թափվել, արյան գնով է Արցախը պահվել, Արցախը հող չէ, այլ սրբատեղի։ Պատերազմը թակեց նաև Գավառի պետական գյուղատնտեսական քոլեջի, մեր այս փոքրիկ ընտանիքի դանդուրը ևս։ 44 օրյա այս պատերազմի ընթացքում քոլեջի մի շարք ուսանողներ և շրջանավարտներ սահմանին կանգնած իրենց պարտքն էին կատարում հայրենիքի հանդեպ, ամեն վայրկյան շատտան գիտակցելով իրենց վրա դրված պարտականությունը, իրենց կյանքից առավել կարևորեցին ընկերոջ, ընտանիքի, հարազատների, մեր և մի ամբողջ ազգի անվտանգությունն ու խաղաղ գիշերները։ Պատերազմում մեր սեղաններից Մարատը, Արտյոմը, Վաչիկը եւ Ահագին անմահացան։ Այո, անմահացան, քանզի հերոսները չեն մահանում։ Տղաները դարձան հավերժի զինվոր, մեզ պարգևելով այսօրվա ապրելու իրավունքը։ Պատիվ ունեցան լինելու ձեր դասախոսը։ Ինչու՞ չեն նաև լավ ընկերն ու խորհրդատունը։ Ձեր համակուրշեցիները եւ ձեր ընկերները պատիվ ունեցան ձեր նման ընկեր եւ հերոս եղբայրին։ Տղեր, դուք անմահ եք, քանի որ ապրում եք մեր հիշողություններում, դուք մեզ հետ եք այսօր, վաղը և միշտ։ Ka lo tel,
Հայ զինվորն այն զինվորն է, որ ինքնաձիգից երբեք մայրմանուկ չեն եկել, երբեք չեն խոցել թույլ նկարին, երբեք չեն հարվածել թիկունքից, հայ զինվորը ասկում է վայրողը և այդ հողի վրա ապրող, այ ժողովրդի։ Ուսանողներին միացան նաև 4 տղաների կուրսղեկները, ովքեր պատմեցին հուշեր և հետաքրքիր դրվագներ տղաների մասին։ Գյուղատնտեսական քոլեջի տնօրեն Սիրանուշ Մարտիրոսյանը բարձր գնահատեց կազմակերպված միջոցառումը, նշելով, որ այն իրենց ուսումնական հաստատության սաների և դասախոսների համախմբվածության, համատեղ աշխատելու կարողության արդյունք և լավագույն վկայություն էր։ Մենք ունեցել ենք հրաշալի ուսանողներ և այսօր էլ, ինչպես դուք տեսնում եք, ունենք այդ հրաշալի ուսանողները, որոնց ներուժը օգտագործելով հերթական անգամ մեր պատմության ուսուցչուհին կազմակերպեց իր այս հրաշալի միջոցառումը, որը ինչպես մնացած է, այնպես էլ այս անգամ կազմակերպված է շատ բարձր նպատակով։